Եթե ինչ վերաբերվում է այսօրվա գործընթացներին, մենք կապ ենք հաստատել այնտեղ հանդիպման մասնակից մեր քույրեր եղբայրների հետ, ճիշտ է, իրենք շատ, այսպես ասած, հուզված են եւ շատ մտահոգ են ու շատ վրդովված են տեղի ունեցածի հետ կապված։ Գնահատականներ շատ ենք տվել, ասել ենք, այս ամեն ինչի մասին շատ է խոսվել, ասվել են բոլոր մեր մտահոգությունները, որ կար, այդ բոլոր մտահոգությունները հաստատվել են։ Այսինքն, գյուղը բաժանվում է երկու մասի, այն կամուրջի հատվածը, տների հատվածը, այն մարդկանց, որոնք որ իրենց կադաստրի վկայականներով մի քանի օր առաջ եկել են եւ ներկայացրել են, այդ ամեն ինչը ոչ մի բան հաշվի չի առնվել։ Իրենք գյուղացիները բազմաթիվ հարցեր են ուղղել իրենց հետագա ապրելու հետ կապված, ապահովության հետ կապված, որևէ մի հարցին պատասխան չի տրվել, անգամ աբսուրդային պատասխաններ է հնչել, իբր այդ ամեն ինչից հետո հնարավոր է, որ նաև նորից էլի ոտնձգություններ լինեն, հնարավոր է նաև էլի նորից որևիցե մի երաշխիք չկա, անվտանգության երաշխիք չկա, այս մարդը գյուղի մեջ բերում են, ստացնում է ադրբեջանցիներին առանց որևիցե մի երաշխիքի, եւ ասում ես որևիցե մի երաշխիք չեմ կարող տալ։ Ինչ ասես նման դեպքում, ամեն ինչ ասված է, սպասում ենք, որ գան մի հատ ավելի մանրամասն խոսենք իրենց հետ, այսքանը։